Դուք շատ նուրբ հոգի ունեք։ Օրինակ սա ի՞նչ է։ Ձերք։ Էլ 5 մատ։ Էլ ուզում եք ինձ ճնշած լինեք ոնց որ։ Այդ մեծերը միշտ վերևից ասում են, որ դու փոքր ես։ Ուղիղ եմ սիրում հարցնել, մածունը սպիտակ է։ Ես տենց արտակինից շատ չեմ փայլում։ Անձնային խորը հակակրանք կա այդ մարդու նկատմամբ։ Ես էս պտելի ձեզ ցույց տամ։ Ոնց եք։ Այս ինտերվյուին պատրաստվելու ընթացքում հետաքրքիր բան եմ նկատել ձեր մեջ։ Մարդ, որը հենց սկսենք արտակինից, էլի, շատ բարի։ Դուք իմ թույլ տվեք գտակ, ես տենց արտակինից շատ չեմ փայլում։ Չէ, փայլելու մասին չի, հիմա ես շարունակեմ առանց ճանաչելու ուղակի, որ նա ես, առաջին տպավորությունները, որ այսինչ բարի փափուկ մարդ է, սենց ինչ-որ սենց կա։ Այդ տպավորություն չի, ես իրոք բարի մարդ եմ շատ։ Ահա։ Իմ բոլոր ծանոթները եւ ընկերները եւ հարազատները դա կփաստեն։ Ահա, այդ հիմա դրա մասին ուզում եմ։ Բացի աշխատողներ, ինձ թվում է, հիմա իրանք նստած ասեցին, չէ, այտենց։ Այտենց չի։ Ձեր Facebook-ում շատ ինչ-որ ծաղիկների նկարներ կան։ Ինչո՞ւ մի հատ ինտերվյուի ժամանակ ասում եք, որ երեխաների հետ մուլտֆիլմ եք սիրում դիտել։ Ճամփորդել եք շատ սիրում ու ինձ շատ դուր եկավ այդ պահը, որ երեխաներին Լապլանդիա եք տարել, ինքը էնց շատ ես չեմ տարել, իրանք գնացել են։ Հա, իրանք գնացել են, բայց այդ ոնց որ նպատակը ինձ շատ դուր եկա, որ ուրախացել եք, որ իրանք եւս 2 տարի ավել կհավատան Ձմեռ Պապին։ Նոր էստեղ որ եկաք, նստեցինք այդ բալկոնում, գնահատեցիք այդ պահը, այսինքն գեղեցկությունը, այդ հանգստությունը, տեսարանը։ Դուք հարցրեք, ես արդեն կեսը մոռացա ինչ եք ասում։ Հիմա չէ, ես էլ չէ, պետք չի, ես հիմա բան եմ անում։ Բայց շատ ինտերվյուերի պես ուզում եք ինձ ճնշած լինեք ոնց որ։ Այդ մարդիկ, ովքեր այտենց փոքր երջանկությունները կյանքի գնահատում են, այդ ինձ բերում է այն մտքին, որ դուք շատ նուրբ հոգի ունեք։ Գիտեք, ես իմ ուսանողներին միշտ սովորացնում եմ, որ այնց հարցեր մի տվեք մարդիկ, որ անհարմար զգան։ Չէ, ես հիմա ձեզ հարց չեմ տալիս, ի՞նչ եմ ասում, դուք նոր փոքի ունեք։ Չէ, ես ասում եմ, դուք նոր փոքի ունեք, ասենք այդ ի՞նչ է ենթադրում, ասում չեմ, հոփին կոպիտա այն չի, ասեմ, այո, ես շատ բայց ես ձեզ հարց չեմ տվել դեռ, Պետրոս ջան, ես ասում եմ, ես ոնց որ իմ զգացածն եմ ասում, իմ պատկերացումը, ու այդ նոր փոքով մարդը շատ հաճախ 99% դեպքում լրիվ հակառակ տպավորությունն է թողնում իր աշխատանքի մեջ։ Ինչի՞։ Դե դուք միշտ շատ սուր եք, շատ պահեր կա, որ նույնիսկ կարող է կոպիտ։ Հիմա հարցս հետևյալն է, որ վերջապես համար, այո, վերջապես հասանք հարցին։ Այդ համարձակությունը, ինքնավստահությունը, այդ մի քիչ կոպտությունը դուք դաստիրակել եք ձեր մեջ տարիների ընթացքում, որպեսզի ձեր նուրբ հոգին չցավեցնեն։ Դե եկեք նոր փոքին դնենք մի կողմ, ես եթե դες շատ անկեղծ ասեմ, ես չգիտեմ ինչ ձևի հոգի ունեմ եւ ինչ կատեգորիաներ կան։ Եկել եմ հարցերից վալու փողոցից։ Ես ոչ փորձ ունեի, ոչ ժուրնալիստիկան իրականունները գիտեի, դրա համար ասենք այդեղ կանոնը ո՞րն է։ Եթե մարդը եկել է մածունի մասին խոսա, հարցում ես մածունը սպիտակ է։ Եթե ինքը իսկ 90% ասում է, որ մածունը սև է, դու դեռ ասում ես, եղբայր, ո՞նց սևա։ Մոտավորապես էս է, այսինքն դու ուղիղ պետք է հարցնես, այն ինչ պետք է հարցնես։ Ես իմ բնավորությունն էլ այտենց եմ, որ ամենակարճ ճանապարհով եմ գնում ինչ որ թեմային հասնելու համար։ Այդքան բան։ Այս հարցի շարունակությունը այն է, որ ինտերվյուներից մեկի ժամանակ երեխաներին էիք որ ինտերվյու տալիս, մի հատ միտք ասեցիք, որ ճշմարտությունը մինչև վերջ պետք չի ոչ ոքին երբեք ասել։ Իմ կարծիքով դա էլ է պաշտպանական մեխանիզմ։ Ու տեսեք, դուք ասում եք, որ ես ուղիղ եմ սիրում հարցնել, մածունը սպիտակ է, բայց մինչև վերջ եք ասում, որ այդ մածունը սպիտակ է, այս բանը։ Տեսեք, ես նաև իմ ուսանողներին հարցնում եմ, որ սենց օրինակ սա ի՞նչ է։ Ձերք։ Էլ 5 մատ։ Էլ նշան։ Այ ես չեմ կարա այդ հարցի պատասխանեմ, որը չգիտեմ, ձերը ճշմարտություն, չգիտեմ ինչի մասին, երբ, ոնց, ինձ կոնկրետ ասեք, ես ասեմ։ Դուք չէ, ես հաստատում եմ այն փաստը, որ դուք ասել եք, այսինքն կրկնում եմ, ասում եք ճշմարտություն եմ ասել դա։ Ասում են ճշմարտություն, պետք է ճշմարիտ խոսել, թե չէ։ Պետք է ասել, պետք չի ասել, տենց ընդհանրական չեմ կարա ասում։
Հա, շատ լավ։ Մի հատ էլի կարևոր բան, որին շատ դուր եկավ ձեր ասացի մեջ, որ ամենաշատը չեք ուզի նմանվել հերոսներից Սամվելին կամ Վարդան Մամիկոնյանին։ Դե, դա էլ ես երևի մի քիչ երեխեքի մոտ ինձ չգիտեմ, ինչ որ ձև եմ տվել, որովհետև այդ ամեն ինչը, այդ Սամվելը այն հակառակ ծայրահեղությունից մենք ընկել ենք այս մի ծայրահեղության մեջ։ Մի մասի համար դա հերոս է, մի մասը սպանել է իր հարազատներին։ Ես օրինակ չէի կարդա այդ գրքերը, եթե հնարավորություն ունեի երեխա ժամանակ։ Վարդան Մամիկոնյանն էլ, մենք այնքան դա ուրճացրեցինք սովետ, դա սովետի ռոպագանդա էր, որովհետև ես կարդացել եմ այդ գրողի այլ գործեր, ինքը ունի շատ էսեանման, շատ փիլիսոփայական գրքեր, բայց մեր կրթական համակարգը չգիտես ինչի բերել է Վարդան Մամիկոնյանին, որ ինչ որ զովում է, այնտեղ կա դավաճան եւ հերոս, չէ՞։ Այո, այո։ Եվ եթե դուք նայեք մեր այսօրվա խոսույթը, դիսկուրսը, մենք էլի գնում ենք հենց այդ, մենք դասերակվել ենք մեր գրականությունով։ Այո։ Իրականում։ Հիմա եթե նայեք մեր սոցիալական ցանցերը, իրենք կոպիտ ասած Վարդան Մամիկոնյանի գերի են։ Կամ հերոսներ են, փրկիչներ, կամ դավաճաններ են։ Այսինքն մենք այդ Վարդանանքի մոդելը հիմա վերարտադրում ենք, ինչի՞, որովհետև մեզտեղ այդ գրականությունով սովետի ժամանակ մցրել են։ Մենք պետք է ազատվենք այդ գրականությունից։ Շատ հետաքրքիր բան եք ասում, այս դեպքում ի՞նչ գրականությունը հակառակը, այսինքն կբերի տեղը այդ ամեն ինչը, ի՞նչ գրականություն։ Դե ես մի քանի տարի առաջ նայում էի մեր դպրոցներում, ասենք 5 տարի առաջ որ ուսումնասիրում էի, ժամանակակից գրականություն չէին անցնում։ Որովհետև այդ դասականները նաև սխալ մատուցմամբ այդ դասականների մեջ կային հերոսներ եւ չհերոսներ, չէ՞։ Այնքան էին ճշե մեզ տեղը, որ մենք ժամանակակից գրականությունը մեր համար դա ինչ որ անլուրջ բան էր, որտեղ ունես մեր դասական գրականություն մենք ունենք եւ դպրոցում եւ համալսարանում էլ սովորացնում են երկրպագել այդ գրողներին, ոչ թե մտածել, վերլուծել այդ ամեն ինչը։ Հա, կրիտիկայի ընթացքում ինչ որ դա։ Հակառակ էֆեկտներ ունենում, միջդեռ գրականությունը մտածելու, զգալու համար է, չէ՞։ Եվ մենք ես հասկացա, որ պետք է այդ ամեն ինչը վերանայել, հա, վերանայել եւ դուրս ի՞նչ դա շատ դժվար է, որովհետեւ դու տենց մեծանում ես։ Այո, կարող է։ Երեխա ժամանակ էս այդ սնուցում են։ Իսկ ինչ որ դու երեխա ժամանակ է ստանում, այդ քո համար շատ հարազատ է նաև դառնում, որովհետև եթե փոխվում են, փորձում են քո մտքից այդ հանել, ոչ միայն այդ միտքն են հանում, որ նաև գուցե դու եւ հասկացել ես մեծացած զրոս սխալ, այլ քո մանկությունն են հանում, քո մանկության ընկալումներն են հանում, իսկ այդ դրան ոչ ոք չի գնա, նույնիսկ եթե դա ինքը գիտակցում է հասուն տարիքում, որ սխալ է։ Ես երբ որ դպրոցական էի, ես որ Վահան Տիրան կարդում էի, ամաչում էի, ինչի՞, ասում էի, մարդ էս ինչ վե զգացմունքներ ունի, հլը ու ինձ, իմ զգացմունքները, իմ մտքերը, իմ չգիտեմ ինչերը, հա, ու ամաչում էի միշտ։ Հետո որ մեծացա, կարդացի Վահան Տերյանի գրածները, ասացները, նամակները, հասկացա նորմալ մարդ է, բայց մեզ մատուցել են որպես մի հատ ըստ տարապյալ էակ, որի հետ դու քեզ միշտ հայմատում ես ու նվաստացած ես քեզ գում։ Հիմա էլ չէ՞, մեր փողոցներով որ քայլեք, կտեսնեք, չէ՞, հայ մեծեր։ Այո։ Այդ մեծերը միշտ վերևից ասում են, որ դու փոքր ես։ Պետք չի տենց բաներ անել։ Այդ մեծը դու պետքա ոչ թե սենց նայես եւ երկրպագես, այլ պետքա կարդաս եւ հասկանաս, որ այդ մարդը եւ ընդհանրապես ինչ մեծ։ Այդ մարդը քեզ ինչ որ հոգեոր բան ա տվել, իր կյանքի փորձն ա տվել, գիրք ա տվել, գեղեցիկ երաշխություն ա տվել, այդ երկրպ մեծ, նրանք մեծեր են, փոքրերը քշում են ավտոմեքենաները, մեծերը բանալուս նայում են քեզ, եւ ինչ որ մեկի գլխով դա անցել է։ 5 տարի առաջ ասում եք, որ չկար, հիմա ունենք մենք մեր կրթական համակարգում ու ծրագրում ժամանակակից գրականություն։ Դե, հա, քանի որ դպրոցական տարիքի երեխաներ ունեն, ճակատագրերը փոխվել են, եւ վստահ եմ, որ ժամանակակից գրականությունը, մեր մոտ երկու խնդրեմ է՝ գրականությունը եւ դրա մեկնաբանությունը։ Այո, մեկնաբանությունը մեր մոտ շատ ավելի է փչացրել գրականությունը, քան բուն։ Ովքեր են մեկնաբանում այդ գրականությունը, դասախոսներ, դասախոսներ։ Ես համալսարանում անցել եմ, չեմ ուզում հիմա շատ խոսամ այդ մասին, այնտեղ ամեն ինչ կա բացի գրականություն։
ոնց է պատմության մեջ մեր սովորածն թվեր ու փաստեր, ոչ թե էությունը, նույնը գրականության մեջ է։ Հիմա մեր կրթությունը, ինչ եք կարծում, ապահով ձեռքերում է թե չէ, կրթական ոլորտը։ Ժամանակը ցույց կտա։ Հա։ Չունեք ոչ մի վստահություն, այսինքն ոնց որ բաներ կփոխվեն կամ դա մի քանի տարի արդեն։ Կրթության փոփոխությունը երևում է 10 տարի հետո։ Հասկանալի է։ Լրագրությունից մի քիչ խոսենք։ Ինչ վիճակում է այսօր լրագրությունը Հայաստանում։ Լրագրությունը ինչ վիճակում է։ Տեսեք, հեղափոխությունից հետո, երբ հետո եղավ պատերազմ, լրագրությունը դարձավ քաղաքական իշխանության, այսպես գործիք պատերազմի մի մասը։ Հա։ Եվ ինչ մենք տեսանք պատերազմից հետո։ Մեր լրագրությունը լծվել էր խափելու, ամեն ինչ անելու, որ մարդը ճիշտը չիմանա եւ ադեկվատ որոշում չկայացնի։ Այդ հեղափոխությունից հետո էր, թե մինչեւ հեղափոխություններ կար արդեն։ Հա։ Մի քիչ, մինչեւ դա միանգամից չի ծնվում։ Մինչեւ հեղափոխությունը այդ ամեն ինչը կար, ինչ որ մակարդակում։ Պատերազմից հետո այդ ամեն ինչը բյուրեղացավ։ Ահա։ Եվ մյուսը, տեսեք, այդ դիսկուրսի ոչնչացումն է։ Լրագրության կարևորագույն բաներից մեկը դա դիսկուրսի ծավալումն է։ Իսկ հիմա գնում է այդ դիսկուրսի ոչնչացում։ Կոնկրետ մի դիսկուրսի մասին է խոսքը։ Ցանկացած, որը մեր դուք մի դա կլինի մշակույթի մասին, դա կլինի պատերազմի մասին, դա կլինի աշխարհակաղակական խնդիրների մասին, կապ չունի։ Մենք երկուսս էլ նույն ճանապարհն ենք անցնում են առումով, որ ես էլ լրագրող չեմ մասնագիտությամբ, դուք էլ լրագրող չեք, դուք եք պատահաբար հայտնվել ես ոլորտում, ես էլ եմ պատահաբար հայտնվել, ու ինձ շատ հետաքրքիր էր, որ ասացիք ինձ կոմենտներ էին գնում հայերենի մասին, հայերենը գրական հայերենով խոսելու, ու բայց անցել եք արդեն այդ մասը, ես հիմա այդ մասում եմ, այսինքն դեռ գալիս եմ, այսպես ասած։ Ուզում եի հասկանալ, ինչ մի հատ այսպես խորհուրդ կարող եք ինձ տալ, որ այդ մի քարին իմ ոտքը չդիպչի, այսինքն որ ես այդ մի բանը շրջանցեմ։ Նախ ոտքը քարին դիպչելուց պետք չի վախենալ։ Ես միշտ դժվարություն եմ ունեցել լեզվի առումով, որովհետև ես խոսել եմ նենց, ոնց ընդհանրապես հայերենում է դժվար է։ Կա գրական խոսույթ եւ կա փողոցային։ Գրականով ես խոսում կեղծը, ակնհայտ, փողոցայինով խոսում ես էսթետիկ չի։ Պատշաճ չի։ Մեջտեղինը չկա։ Եվ մենք հիմա այն փուլում ենք նաեւ, որ պետքա ստեղծենք այդ լեզուն, որովհետև մեր լեզուն չի զարգանում բնական լեզվով, ծևով։ Լեզուն ինչպես է զարգանում, գրականությունն է լեզուն սնուցում։ Բայց մեր մոտ, քանի որ մեր ժամանակակից գրողների գրքերը տպվում են 100-200 օրինակով, պարզ է, որ հասարակություն եւ գրականություն ժամանակակից կապը չկա, որը մասշտաբային չէ։ Սնի, չէ՞, ի՞նչ է լինում, խզում։ Մենք այդ խզման մեջ ենք։ Եվ հիմա մենք պետք է նաև ստեղծենք այդ, այսպես ասած, եթերային լեզուն, որը կերս գրական չի, նաև փողոցինը չի։ Չկա այդ լեզուն։ Դրա համար, երբ որ դու ուզում ես ազատ խոսել հեռուստատեսությամբ, դու ներքին դիսկոմֆորտ ես ունենում, որովհետև բարեր կա, որ երևույթներ կա, որ չգիտես ո՞նն է ճիշտ, այնա ճիշտ թե անա ճիշտ։ Այսինքն մենք այսպես խոսելով չենք փչացնում մեր լեզուն, հակառակը սնուցում ենք իրեն։ Հուսամ այո, բայց մյուս ճանապարհը ո՞րն է, խոսալ գրական հայերենով, իսկ հարցազրույցավարի գլխավոր պարտադիր պայմաններից մեկը, նա պետք է անկեղծ, նա պետք է խոսի այնպես, ինչպես ինքը մտածում է, խոսում է, որովհետև եթե հարցազրույցավարը միշտ ասում է Ա, իսկ հարցազրույցի ժամանակ ասում է Է, այդ կեղծիկ է, նա իրանը չի։ Եվ դա երևում է։ Եվ դες մի բան ասեմ ժուրնալիստիկայի մասին, ու այդ մասին էլ չխոսեմ։ Հապես որ մեր ժուրնալիստիկան զարգանա, ես նա պետքա այդ ֆակուլտետները փակել ժուրնալիստիկայի։ Ինչա պետք լավ ժուրնալիստ լինելու համար։ Կուտակած փորձ կյանքի։ Կապ չունի, դու ֆիզիկ ես, այդ ոլորտում գրականությունը շատ կարդացել եւ բնավորություն։ Հարցազրույցավարի մասին է խոսքը։ Մնացած տեխնիկան ես ձեզ կարամ մի շափատում բացատրեմ։ Մի շափատ է պետք դրա համար։
Իսկ հետաքրքրվածությունը մարդու մեջ, դա կարևոր չէ։ Դա ամենակարևորը է դա։ Իսկ այդ պարագայում հարցը ցակում ֆակուլտետը 5 տարի ընդեր ինչ են անում։ 5 տարի։ Ինչ են անում ընդեղ։ Ժուրնալիստիկա։ Մենք էլ արդար չի, մենք երկուսով այդ կրթությունը չունենալով նստել ենք քննադատում ենք։ Չէ, ես ուշ չեմ։ Չէ, նկատի ունեմ լրագրության մեջ։ Ես BBC-ն եմ գնացել, ես Պոզնարի մոտ։ Հա, ես տեսա, որ բավականին լուրջ կրթություն ունեք։ Դա լուրջ չեմ, ես չգիտեմ, լուրջա թե չէ, դա ինչ հատ բան է տվել, բայց այդ այս ակադեմիական այդ համալսարանական կրթություն նախ դա ժամանակի վատնում է, 5 տարի։ Ինտերվյուների մասին վստահ եմ, որ լինում է հյուր, որը օրինակ այդ բոլորին ճանաչում եք արդեն, բան, բայց այսպես խորը հակակրանք ունեք, անձնային խորը հակակրանք կա այդ մարդու նկատմամբ, չեք սիրում այդ մարդուն, լինում է ինձ թվում է։ Ոնց եք կարողանում օբյեկտիվությունը պահեք ու այդ հակակրանքը այսպես ցույց չտաք այդ մարդու, ստացվում է ձեզ մոտ, թե լինում է, որ չի ստացվում, մեկ-մեկ լինում է, որ դա երևում է եւ եթերում եւ այդ մարդն ազգում։ Գիտեք, այստեղ միանշանակ պատասխան չկա։ Ես չեմ կանչում, չեմ ընդունում այն մարդկանց, ովքեր հանրային տարածքում հայում են։ Մնացածը ինձ հակակրանք է, համակրանք է, ես աշխատում ինձ ուշադրություն չդարձնել։ Հանրային տարածքում հայում են ինչ նկատի ունի։ Ասենք Facebook-ում այդ մարդը առավոտ ու ցիրիկուն հայում է։ Հա, հենց բուն հայոյանք է։ Այո, այ բառից բուն իմաստով։ Այսինքն էթիկայի նորմերի հետ կապված։ Եթե այդպեսի խնդիր չկա այդ մարդու առումով։ Իմ միակ հայցակետը կանչել թե չկանչել օրվա ռիթմն է։ Եթե ովա ռիթմում ինքը կա, ինքը հետաքրքիր է այդ խնդիրը, ակտուալ է, ես ինքն հրավիրում եմ։ Հիմա հակակրանքի մասին։ Երբ որ դու մտնում ես այս դռից ներս, քո էությունը իր ամեն ինչով թողում ես դռնի ցանկով։ Դա մի մոտեցում է։ Եվ ես երկար տարի այդ մոտեցումը սովորեցնում եմ ուսանողներին եւ այտենց էի հավատում։ Բայց մյուս կողմից լրագրողի հարցազրույցավարի լավ ու վատ լինելը մեջ մտնում է նաև իր ինդիվիդուալիզմը։ Դու այդ մարդը պետք է անհատականություն ունի։ Ինքը պետք է խարիզմա ունենա։ Եթե հարցազրույցավարը խարիզմա չունեցավ, հետաքրքիր է, ինքն է այդպես անում, հասկանում եք։ 20 մարդու կարող է նստած նույն բանը հարցնի, դու մենակ էս մեկինը լսես։ Հասկանում եք, եւ քեզ ստիլիզացնելը դա ոչ մի լավ բանի չի բերում։ Այդ էլ կա։ Դրա համար ես այդ հարցի պատասխանը հիմա չունեմ։ Որն է ճիշտ, ասում եմ, ոչ ոք չգիտի։ Հանրային տարածքում չհայոյելու մասին հենց հիշեցի, որ ես վերջերս ձեր մոտ հենց եթերում, ինչ շատ էր զարմացրել, հանրայինի եթերում հայոյան քնչեց։ Հայոյան չի հնչել։ Բիպեր էին դրել նրան։ Դե, չի հնչել։ Իսկ ինչի են դրել այդ բիպերը։ Ոչ ինչ։ Չէ, բայց ասում եք, դա կարող եք կանչել Facebook-ում հայոյողին, այդ բիպերը դնեք ու ասեք։ Չէ, բայց ինքը Facebook-ում չէ հայոյում։ Հա, դուք այսինքն նայում եք, դու չեք պատկերացնում, որ ինքը կարող է գա ու հայոյի։ Այո, չէ, կարող է, աստվածաշունչ չեմ եթե։ Բայց հաճի ինքը ասի։ Այսինքն մարդը որպես կանոն է, այդ մարդը հայոյող չէ, ուղղակի այդ օրը տընց ստացվեց։ Ինչ չկա որպես կանոն։ Ինտերվյուների ժամանակ լինում է տընց գացողություն, որ հյուրին արդեն շատ եք ճնշել, ուզում եք, որ խեղճանում է արդեն, ու տընց մի տեսակ բանի զգացումը առաջանում, որ լավ մեղ կա, ու մի քիչ մի քայլ հետ եք անում, մի քիչ իրան մի քիչ ուղղորդում է։ Որտեվ ես նկատել եմ, ինչ որ հյուրեր կան, որոնց հարց եք տալիս, ու ոնց որ զգում եմ այդ մարդը չի կարողանում պատասխանի, մի քիչ ոնց ուղղորդում եք, ոնց որ ոնց ոնց որ իրա փոխարեն փորձում եք պատասխանեք, այսինքն դա ինչ հոգատարությունն է, ի՞նչ է, էլի, ինչ որ ուղղորդող, որ այսպես է, չէ, ու այդ մարդը ասում է, հա, այդպես է, դա ի՞նչ է, էլի։ Չեմ հիշում որդիներ, 2003-2004, Սեգո Երեցյանը կրթության նախարարն էր։ Հիմա ասում եմ, պարոն նախարար, այ դուք պետ պատվեր եք իջեցնում եւ հսկական գումարներ եք տալիս պետության կողմից մեր ֆակուլտետի առումով, ասեմ, մենք թուրքագիտությունը տարին մի այն ժամանակ չեմ հիշում 70-80 թուրքագետա պատրաստում մեծ մասը պետ պատվերով, Հայաստանում կա մի հոգի ԱԳՆ-ում աշխատելու տեղ, 1-2 հոգի ակադեմիայում, եվ ասենք համալսարանում էլ թողնի 5 հոգի։ Բայց ամեն տարի 50-60 հոգին ինչի՞ է պետությունը ֆինանսավորում։ Այդպես քիմիա, ֆիզիկա, ասում ովա ձեր մոտ նստում հաշվում 5 տարի հետո պետության կարիքների համար քանի մասնագետ ինչ ոլորտից է պետք, որ դուք հիմա այդ գումարը ներդնում եք, որ 5 տարի հետո այդ մասնագետին ստանաք։ Ասում եմ, մեր
նախարարության աշխատողների գիտնականների թիմը։ Ասում եմ, դա ի՞նչ ֆանտաստիկ թիմ է, որը նստում է, հաշվարկում է, դուք պատկերացնեք բոլոր մասնագիտությունները, եւ ի՞նչ մեթոդաբանությունով է ինքը դա հաշվարկում։ Այո, մեր, ասում եմ, ովքեր են։ Մեր նախարարության, ասում եմ, ճանաչում եք իրենց, ասում եմ, այո, ասում եմ, դե ասեք, ովքեր են։ Մեր նախարարության գիտնական, ասում եմ, այդ գիտնականներն են, գիտեք, գիտեմ, ովքեր են։ Մեր sense 20 րոպե։ Ես ասում եմ, ասեք, ինքը ասում է, կասեմ, ասում եմ, գիտեք, ասում է, գիտեմ, ասում եմ, դե ասեք, ասում է, կասեմ։ Հաղորդումը 30 րոպե, 25 րոպե։ Մենք խոսում ենք, մենք այս ասում եմ, ինչեվ դուք չասեք, ովքեր են, մենք չենք գնալու առաջ։ 25 րոպե տվայտվելուց հետո ես հասկացա, որ այդ մարդը չի ասում ովքեր են։ Փորձեցի հուշել։ Ասեցի, գուցե նախարարը պարտավոր չի բոլորի անունները հիշի։ Գիտեք ինչ ասեց, ասեց, չէ, ես գիտեմ։ Ասի դե որ գիտես, ասա։ Այդտենց անցավ 30 րոպե, հաղորդումը այդտենց ավարտվեց։ Այսինքն, երբ որ դու հուշում ես, որ ինքը դուրս գա, միշտ չի որ դուրս է գալիս։ Հասկանում եմ։ Չեք բաց, ինչ կալամբուր եղավ հաղորդումից հետո։ Այսինքն այդ հուշալը պայմանավորված է հենց այդ բանով, որ զգում եք, որ եթե արդեն շատ այն կամ այդ ճնշվելու պահն է, կամ բան այդպես հուշում եք։ Հարցը միշտ երկու հոգով չի, հարցը 3 հոգով է։ Դու ես, ես եմ եւ հերոստատիտողն ա։ Ես հուշեցի, որ մենք գնանք առաջ, բայց չստացվեց։ 20 տարի է արդեն այս նույն գործունեությունն եք ծավալում բոլոր քաղաքական ուժերի ժամանակ, անկախ ով է կառավարությունում եղել, դուք այդ գործը ձեր անում եք։ Դա տենց բոլորի հետ չի, որ պատահում է, ու մարդկանց մոտ դա տպավորություն է ստեղծվում, այդ չգիտեմ, այդ բառը մի քիչ կոպիտ, բառը ծախված լինելու բանն է, այսինքն մարդիկ տենց են անցալում, որ այս իշխանության ժամանակ էլ է Պետրոսը այս գործով զբաղվա, փոխվեց իշխանությունը, եկան ընդդիմադիրները, էլի այդ գործով է զբաղվում։ Այդ դուք ո՞նց եք դա բացատրում։ Որն է ձեր ֆենոմենը, որ բոլորը ճկուն եք, թե ձեր նմանը չկա դրա համար այդպես, ո՞նց եք դա բացատրում։ Այդտեղ ոչ մի բանը կապ չունի, թերապես իշխանությունը ի՞նչ կապ ունի։ Ինչ քոչաջի նշանակ է, ինչ Սերսակյանը չի հանե, ինչ Նիկոլ Փաշինյանը չի նշանակե, ինչ կապ ունի իշխանություն իմ գործի հետ։ Ազդեցություն ունեն, բայց քո հարցերից վարելու այդ իշխանությունները ինչ կապ ունեն։ Խոսեցինք, որ համ ընդդիմադիրներ է հրավիրում, համ իշխանական թևից են մարդիկ գալիս, բոլորին միշտ հարցեր եք տալիս, փորձում եք հնարավորինս օբյեկտիվ ճշմարտությունը դուրս հանեք, բայց ձեր վերաբերմունքը այս ամեն ինչին այդքան շատ չի երևում։ Դուք ինչ եք կարծում այս իրավիճակում հիմա, որ մենք ապրում ենք, ձեր մտածումը ո՞րն է։ Ես ես պտելի ձեզ ցույց տամ։ Ինչ հասա նշանակում։ Ոնց որ բան դինամն գժանոցում, որ տեսնում են բուժվելա թե չէ, հիմա սա ինչա չայինի։ Կյանքի մասնագետ չեմ, կամ այսօրվա իրավիճակի մասնագետ չեմ։ Չէ, բայց դուք ունեք, չէ՞։ Այսինքն ինչ որ մի քաղաքական գործ չի։ Ինչ մասին եք ասում։ Մեր իրավիճակի, այսինքն այսօր, այսօրվա աշխարհաքաղաքական իրավիճակի մասին, որ Հայաստանը հայտնվել է, հա, Ռուսաստան, Արևմուտք եւ այլն, դուք ի՞նչ վերաբերմունք ունեք այդ ամեն ինչի։ Դա կեղծ օրակարգ է։ Ժամանակակից աշխարհում դա 20-րդ դարի նարատիվ է։ Մենք սովետի ՆԱՏՕ-ի բլոկի մեջ ենք, թե սովետի հետ ենք, հա։ Այն Իսրայել օրուց մեզ դպրոցից սորասեն, որ մեր ազգը ինչ-որ ընտրություն է կատարել։ Ես դա չեմ կարողանում հասկանալ։ Ինչ նշանակում ընտրություն են կատարել, ամուսնություն չի դա։ Մենք եւ Ռուսաստանի հետ պետք է փորձենք նորմալ հարաբերություններ կառուցել եւ հնարավորինս օգուտներ քաղել եւ հնարավորինս չեզոքացնել վտանգները եւ արևմուտքի հետ։ Չշատ պարզ հարց է։ Չկա այդպիսի ընտրություն։ Սա մարդկային հարաբերություն չի, ասես ես մարդը վատն է, էլի այդ ընկերը, դա կարաս մարդկային հարաբերություններ իմանաս։ Բայց եթե այդ մարդը քո հարևանն է ու շատ հզոր է ու քո վրա միշտ ազդեցություն ունենալու, դու այդ մարդու հետ ուզես չունես, իսկ լավն ավարտ հարաբերություն պետքա կառուցես։ Իսկ երբ որ դիմացին քեզանից ուժեղը եւ կարա վնասի, հետեւաբար հարաբերությունը պետք է կառուցել այնպես, որ ինքը չվնասի, երկրորդ որ օգուտ ստանաս։ Իսկ երբ որ դու ասում ես ընտրել, ասես ես պետք է քեզ մեջքով շրջվեմ։ Ինչի համար։ Եվ գիտեք, ես չեմ հավատում, որ այդպիսի խնդիրը նաեւ դրած մեր առջեւ, որովհետև Ռուսաստանի փլուզումը, որը մեր
արևմտամետները այսպես բարձրաձայնում են անդադ։ Բերել է այնպիսի քաոս աշխարհում և տարածաշրջանում, որ ես խիստ կասկածում եմ, որ արևմուտքին դա պետք է։ Սա մեկ։ Երկրորդ, Ռուսաստանի փլուզումը բերել է Չինաստանի ուժեղացման։ Այդ հողերը Չինաստանն է վերցնելու։ Ես խիստ կասկածում եմ, որ դա արևմուտքին պետք է։ Շատ խիստ կասկածում եմ։ Վերցեք մեր տարածաշրջանը։ Այն վակումը, որ Ռուսաստանի ընդհանրապես փլուզումը կառաջացնի, վստահեք, որ արևմուտքը այսօր կարող է լրացնել, ուզում է լրացնել, ունի այդ ռեսուրսը լրացնելու։ Մենք գիտեք 21-րդ դարում ենք գտնվում, իսկ մեր այդ հարցադրումները, քննարկումները, այսը սկզբից ինչ է ասում, որ մեր Facebook-ը, մեր սոցիալական հարթակները, որոնք ստեղծված են հարցերը քննարկելու համար, հակառակ էֆեկտ են տալիս, նրանք ցանկացած միտք, որը ստանդարտից դուրս է, փորձում են աղճատել, ճնշել եւ այդ կլիշեներով գնալ առաջ։ Եվ դա ցավոք սրտի դեռևս հաջողում է եւ դա այսօր ժուրնալիստիկայի եւ մեր բոլորի եւ իմ պարտությունն է։ Ծանոթ եք Յուրի Լևիտանին։ Այո։ Մեկի հետ զրուցում էի ու ինքը շատ հետաքրքիր համատություն արեց ձեզ, համատեց իր հետ։ Շատ կարևոր քաղաքական մտքեր են ձեր հաղորդման ժամանակ են հնչում։ Յուրի Լևիտանը ինքը բանն էր, խոսնակն էր, ռուպրն էր, այսպես ասած, Ստալինի։ Հիտլերը ասում էր, որ հասնեմ Ռուսաստան, առաջինը Լևիտանին եմ սպանելու, հետո նոր Ստալինին։ Ու հետաքրքիր համատություն էր ինձ համար, որ բոլոր կարևոր քաղաքական մտքերը միշտ ձեզ մոտ են հնչում, ու դուք ոնց որ այդ հնարավորությունը տալիս եք, որ այդ մտքերը հնչեն, դուրս գան հասարակության մեջ եւ քննարկվեն։ Դուք ոնց եք տեսնում ձեզ այդ համեմատությունը։ Երկար ժամանակ փնտրել եմ, թե Հիտլերը դա որտեղ ասել։ Եվ չեմ գտել, ես հույս ունեմ դու գիտեք։ Ահա դուք վերջապես որտեղ է Հիտլերը դա ասել, ում ասել։ Ես եթե գտնեմ, ես դες անպայման դա կուղարկեմ։ Բայց բոլորը գիտեն, որ Հիտլերը դա ասել է, ոչ ոք չի կարծացել, թե Հիտլերը դա որտեղ ասել եւ ում ասել եւ այդ մասին։ Դուք շատ ժամանակ եք ծախսել, այսինքն փորձել եք գտնել այդ միտքը։ Հա, Հիտլերը դա մեկին պետք է ասել, չէ՞։ Հա, իսկ ինչի՞ եք ուզեցել գտնել այդ միտքը։ Որովհետեւ ես կասկածում եմ, որ Հիտլերը ուզեցել է Լևիտանին սպանի։ Կամ չգիտեմ, դա այնպես, գիտեք, մենք դա ինքը կարող է պարտադիր չի ասած, լինի ինքը հետաքրի ռոմանտիկ հնչած միտք է։ Հա, այդ կա, էլի բաց չի, հա։ Լավ միֆա, եթե գուցե եղել է, չգիտեմ, ես չեմ հանդիպել։ Կարող է վատ եմ փնտրել։ Այդ համատուցան արցունքում դուք ունեք այդ վախը, որ օրինակ ինչ որ մեկը ձեր հետևից կգա։ Եղելա որ եկել են։ Եվ ինչ է կարել այդ դեպքում։ Մնացել եմ։ Ու շարունակում եք։ Հա, բայց այդ վախով եք ապրում։ Չէ, ես այն ժամանակ վախ չունեի։ Ես վախ ունեմ, բայց իմ մոտ այդ ազարտ ավելի ուժեղ է, քան վախը։ Եթե ես գիտեմ, սա պետք է ասեմ, սայնց հետո ես գիտեմ իմ հետ ինչ կլինի։ Ես վախենում եմ, ես գիտեմ ինչ կլինի, ես գիտեմ ում հետ գործում, բայց ազարտը իմ մեջ հաղթում է վախը։ Ոչ թե անվախ եմ, այլ իմ մոտ ավելի ուժեղ բան կա ներքին, քան վախն է։ Իսկ այլ բաների նկատմամբ ունեք ազերթը մենակ լրագրության մեջ ա դրսևորվում։ Ես շատ բան եմ սիրում։ Շատ։ Չէ, բայց ազերթը սիրել չի, այդքան ինքը մի քիչ ավելի վերահսկողությունից դուրս սերա իմ կարծիքով։ Չէ, դե եթե դուք կարքի մասին եք, չգիտեմ, ես չունեմ այդպես բաներ։ Դե ազերթը օրինակ միշտ ասում են ազերթ ասոցացվում է օրինակ խաղերի հետ։ Չէ, տարբեր շատ։ Նո, իմ ասոցացիան եմ էլի իհարկե ասում։ Մենք ընկերներով սիրում ենք թղթախաղ խաղալ ինստումա։ Հա։ Հա։ Նո, ուրիշ խաղեր կա ավելի շատ, որը մենք մեր ընկերներով ենք ստեղծել եւ խաղում ենք մեր փակ շրջափակում, որը շատ ավելի հետաքրքիր խաղ է, շատ։ Բայց ինքը գումարով խաղեր են իրանք, թե չէ։ Եթե դու այդ գումար չդնես, հա, չես։ Դիմացին էլ adekvat չի խաղա, դու պետք է այդ գումար կորցնելու վախ ունենաս, որ որոշումները ճիշտ կատարես։ Ես դու ոնց որ ֆուտբոլը խաղան առանց հաշվի։ Չի լինի, դու պետք է այդ հաշիվը լինի քո գլխին կախված, որ դու ֆուտբոլ խաղաս, եթե առանց հաշվի ֆուտբոլ պատկերացնում ես, ի՞նչ կլինի։ Ինչ թուլություն մի հատ ունեք, որ կարող եք այս պայն ցենց հիշել ու ասել, այս իմ թուլությունն է լավ չի։ Ես երկար տարիներ պայքարում եմ քաշս գցելու դեմ։ Բայց սիրում եք ուտել։ Անհաջող։ Հա։ Ուտել սիրում եք այդ աթուլությունը։ Ես լռում եմ այդ հարցին։ Ինչից եք ամենաշատը վախենում։ Ինքնաթիռով իմ բոլոր հարազատները կասեն, ինքնաթիռով
թռնելուց։ Որնա ձեր երազանքը։ Իմ երազանքը հիմա, որ մենք մեր այս ոչ բարով հարևանից կարողանանք այդ հարաբերությունից ճիշտ դուրս գանք։ Չլինի պատերազմ, չէ, շատ կոնկրետ եմ ասում։ Ես հասկանում եմ, որ դուք եկար ժամանակ սպասում եք ինչ-որ մի բան, որ ցույց տայք, բայց հա, պատկա վրեժ լուծեմ։ Որ Ադրբեջանի հետ հարաբերություններում մենք պատվով դուրս գանք։ Այդ ո՞րն է պատվով դուրս գալը։ Չլինի պատերազմ, իսկ պատերազմ լինելու դեպքում մենք ինչ որ պետք է իրանց անենք, այլ ճանապարհ չկա։ Ինչպիսին է ցեզ միջին վիճակագրական հայը։ Ինքը շատ տարբեր է, չկա այդպիսի բան։ Դուք կա տուն տան վրա իր հարևան, այս մի հայը 21-րդ դարի վերջից լինի, այս մի հայը 19-րդ դարի վերջից։ Եվ չկա այդպիսի բան, հասկանում եք, մենք ապրում ենք այնպիսի ժամանակ, եւ աշխարհն է այդպեսին, որ մարդը կարող է լրիվ այլ աշխարհի մարդ լինի, դու լրիվ այլ, մեզ միավորվում, որ մենք ըստեղ ենք եւ խոսում ենք հայերեն եւ ընդհանուր տարածք ունենք, իսկ մարդ որպես մարդ է, հələ իմ երեխեք հետ շփվեք եւ իմ, ասենք, այլ հարազատների հետ շփվեք, նրանք այլ մոլորակներում են ապրում։ Եթե ձեր կյանքին մնար 5 րոպե, ինչ կանեիք։ Կտխրեի։ Շատ շնորհակալություն բարդ ինտերվյուեր ինձ համար, որովհետև ինտերվյուերից ինտերվյու եմ վերցնում։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ, ձեզ էլ եմ շնորհակալ։ Մերսի։ Վաղուց այսքան չի խոսածը։ Հա, դա շատ լավ է։ Այո։ Չգիտեմ, մարդիկ կա սպասումով են։ Շատ շնորհակալություն։